2025-ի նոյեմբերի 3-րդ օրը Պան Արմենիա հեռուստաալիքով կներկայացվի «Վերջին զանգի հարուստ երկուս դրվագը», 213-րդ սերիան։ Այս անգամ պատմությունը կրկին մեզ տանում է զգացմունքների և խիզախ քայլերի աշխարհ։ Երիտասարդը, սիրով անբացատրելի տարված, դիմում է համարձակ քայլի, ճանաչում ամբողջ դպրոցում և մատուցում պսակադրի մատանի։ Այդ ռոմանտիկ և սրտաճմլիկ ժեստը խորը զգացմունքների ազդեցություն է գործում, սակայն կյանքը միշտ լի է անակնկալներով։ Կնոջ հայրը, ունենալով սեփական պլաններ դստեր ապագայի համար, միջամտում է նրանց հարաբերություններին։ Նա տեսնում է, որ ուրիշ մարդն ավելի հարմար է թոռան դերում և որոշում է վերահսկել իրավիճակը՝ արգելելով դստերը շփվել սիրածի հետ։ Գլխավոր հերոսուհին կանգնած է դժվար ընտրության առաջ՝ հետևել սրտին, ռիսկելով կորցնել ընտանեկան աջակցությունը, թե ենթարկվել ծնողների կամքին, զոհաբերելով իրական սերը։ «Վերջին զանգի» սերիալը կրկին ցույց է տալիս, թե ինչպես զգացմունքները, դրաման և անկեղծ զգացմունքները կարող են հմուտ համադրությամբ ներգրավել դիտողին։ Ամեն դրվագ լցված է ներքին լարվածությամբ և նուրբ հոգեբանական դրամայով, որն ստիպում է հանդիսատեսին ապրել հերոսների հետ։ Ակտիվ դերասանական խաղը հատկապես տպավորիչ է։ Նրանք կարողանում են փոխանցել բոլոր զգացմունքների խորությունը, իսկ սցենարը խնամքով պահում է հետաքրքրությունը մինչև սերիայի վերջը։ Այս դրվագը հրաշալի համադրություն է ռոմանտիկայի և կյանքի փորձությունների, որը թողնում է տաք զգացողություն և ցանկություն շարունակել դիտելը։